քաղաքային թոհուբոհից հեռու եւ միաժամանակ քաղաքի սրտում Հրազդան գետի ափին 2018 թվականին բացվեց Երեմյան Project-ի Պանդոկ Երևան ռեստորանների ցանցի 5-րդ նախագիծը Պանդոկ Երևան գետափինը։ Ազգային համեղ ու բազմազան խոհանոց, հյուրընկալ ընտանեկան միջավայր, հետաքրքիր գաստրոտուրեր, երաժշտական անմոռանալի երեկոներ եւ իհարկե պարային ներկայացումներ։ Պանդոկ Երևան գետափինը սիրում եւ նախընտրում են հենց այս ամենի համար։ Պանդոկ Երևան գետափինն իր կոնցեպտով նորություն էր Երևանի համար։ Պանդոկ Երևան գետափինում ամառային երեկոներն ամենասպասված իրադարձությունն են։ Ամեն օր ռեստորանի բացօթյա բեմում համերգային շոու ծրագիր է, հնչում են սիրված երգեր, հայտնի երգիչ երգչուհիների եւ խմբերի կատարմամբ։ Պանդոկ Երևան գետափինում Հայաստան այցելած զբոսաշրջիկներն ու բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են հայկական խոհանոցային մշակույթով, կարող են մասնակցել գաստրոտուրերի, թոնրում թխել հայկական ավանդական լավաշ, շեֆ խոհարարի հետ միասին պատրաստել տոլմա, խորոված եւ այլ ուտեստներ։ Ինձ համար շատ կարևոր է, որ ես ներկայացնում եմ հայկական խոհանոցը եւ Պանդոկ Երևան գետափին մասնաճյուղում այդ հնարավորությունը էլ ավելի են լայնվում, քանի որ այստեղ ավելի շատ հնարավորություն ենք ունենում շփվելու զբոսաշրջիկների հետ, ունենում ենք գաստրոտուրեր, որի շրջանակներում թե ներկայացնում ենք մեր հայկական ազգային խոհանոցը, թե մեր բուն ռեստորանի աշխատանքը ներկայացնել աշխարհին մեր հայկականը դա արվեստ է։ Ես հիմա իմ կյանքը չեմ պատկերացնում առանց Երեմյան Project-ի, առանց գետափի։ Ռեստորանը պետք է դիտարկենք որպես մեր տուն, հյուրին էլ դիմավորենք այնպես, ինչպես մեր տուն եկողին կդիմավորեինք, ասում է Պանդոկ Երևան գետափինի նախկին հյուրընկալ, այժմ լավաշ ռեստորանի մենեջեր Հրանտ Մխիթարյանը։ Սրտացավությունը, մանրուքների հանդեպ քո ուշադրությունը քո տուն եկող հյուրին, քո ռեստորան եկող հյուրին վստահաբար գոհացնելու լավագույն միջոցն է լինելու։ Գետափինի հյուրերն էլ ռեստորանը սիրում են այդ հոգատարության եւ ջերմության համար։ Ունեցել ենք նաեւ այնպիսի հյուրեր, որ հատուկ առավոտ վաղ ժամին են եկել, որ այդ բույրը, այդ ամեն ինչը, այդ պատրաստման process-ը կոնկրետ լավաշի եւ հացի հետ պայմանավորված, որ այդ ամեն ինչը ավելի լավ զգան, ավելի լավ, որտեղ բնության հետ այդ մի քիչ այդ համադրությունը, թարմ հացի, բնության, մաքուր օդի մի լրիվ ուրիշ տրամադրություն է փոխանցում մեր հյուրերին։ Կարծում եմ, որ մենք քաղաքի սրտում ենք եւ քաղաքից դուրս արդեն մթնոլորտ իրանով այդ կանաչ գույնը, որ մարդկանց շրջապատում է, հանգստացնում է շատ։ Ու բացի դրանից մենք կարծում եմ շատ բարեհամբույր եւ ճիշտ ենք մոտենում մեր հյուրերին, որը որ այսօրվա դրությամբ շատ ցանկալի է, մարդը իր նկատմամբ զգա, դե հաց ուտելուց դե ընդհանրապես առօրյա կյանքում։ Պանդոկ Երևան գետափինը շատ կարճ ժամանակում դարձավ երևանցիների եւ քաղաքի հյուրերի սիրելի վայրերից մեկը։ Գրեթե ամեն երեկո մեզ մոտ ազատ սեղաններ չէին լինում։ Ունեցել ենք մի դեպք, երբ հյուրերից զանգահարել են ամրագրում կատարելու համար, ցավոք մերժում են ստացել, քանի որ այդ ժամանակ արդեն ազատ սեղաններ չունենք ռեստորանում։ Իր ծանոթներից մեկի նկարն է տեսնում մեզ մոտ, խնդրում է հեռախոսը փոխանցենք իրեն, որպեսզի հյուրերի հետ խոսի, որ իրենք մի փոքր շուտ դուրս գան, որպեսզի ինքն էլ կարողանա այցելել մեզ։ Օրվա, այսպես ասած, 14 ժամը իմ անձնակազմի հետ, ինչ եմ ասում, որովհետև բոլորին շատ եմ սիրում, որտեղ տարվա 4 եղանակներին միասին ենք այստեղի բոլոր աշխատանքներ անում, անգամ այգեպանի հետ, անգամ մաքրուհիների, սենց մաքրությանը ամեն ինչին հետևում, ամեն ինչի մեջ, այսպես ասած, մասնակցում ենք եւ արարում ենք։ Պանդոկ Երևան գետափին ռեստորան միշտ վերադառնում են այս միջավայրում գեղեցիկ ու ներդաշնակ օր անցկացնելու համար։ Շնորհավորում եմ բոլորից 15-ամյակի կապակցությամբ։ 15 տարվա նշաձողը արդեն սահմանված է, մենք պիտի գնանք առաջ, ոլորտում նոր բարեփոխումներ իրականացնելու մեր ձեռագրին, մեր երազանքին համաձայն։ Ցանկանում եմ կանաչ ճանապարհ, նորանոր ձեռքբերումներ։ Երեմյան Project-ի հոբելյանական 15-ամյակի շնորհավորանքներ են այն նվիրված ու պրոֆեսիոնալ թիմի կողմից, ում շնորհիվ ռեստորանը հաջողել ու կայացել է։ Թիմը արդեն ընտանիք է դարձել։ Ընտանիք, որտեղ ամեն անգամ վերադառնալիս սրտխփոցով եմ զգում։ Այսինքն ամեն անգամ, երբ որ մտնում եմ ես Պանդոկ Երևան գետափին, մի ուրիշ սրտխփոց է իմ մոտ լինում։ Կարծես ամեն անգամ հեռավորությունից վերադառնում եմ տուն։ Երեմյան Project-ի 15 տարիների ընթացքում աշխատել եմ 14 տարի։ 14 տարիները եղել են շատ էներգիայով լի, բուրըն,
ամեն մի օր եղել է յուրովի մոտեցում ու կարողացել ենք հաղթահարենք այդ դժվարությունները։ Հաջողության գրավականը ինձ թվում է ամենաառաջնայինը այն թևավոր խոսքն է, որ որդեգրվել է Երեմյան պրոջեկտում, աշխատանքը սկսվում է երազանքից, ունենալով նպատակ, ամեն օր ամեն գործողություն, ամեն քայլ աշխատանքում անելով այդ նպատակին հասնելու համար կլինի նաև հաջողություն։ Պանդոկ Երևան ռեստորանների ցանցի առաջին նախագիծը բացելու օրվանից Երեմյան պրոջեկտի համար կարևոր նպատակ եւ առաքելություն է եղել հայկական ազգային մշակույթն ու պատմությունը վերհանելը, ինքնատիպ ձևով ներկայացնելն ու մշտապես գրավիչ մատուցելը։ Արդյունքում այսօր Պանդոկ Երևան գետափին ռեստորանում բացի ազգային խոհանոցի ուտեստները վայելելուց, հյուրերը նաև հնարավորություն ունեն դիտելու հայկական ավանդազրույցների, պիեսների եւ էպոսների մոտիվներով բեմադրված երաժշտական պարային ներկայացումներ, որոնք բացի տեղացիներից տպավորում եւ գրավում են նաև զբոսաշրջիկներին, ճանաչելի դարձնում հայոց պատմությունը եւ դրա մասին խոսում յուրահատուկ ձևով, արվեստի լեզվով։ Հայք եւ բել, մեդալիոն, իլյուզիա, արագեղեցիկ ներկայացումները դարձել են ռեստորանի այցեքարտը։ Պանդոկ Երևան գետափինը բնությանն ավելի մոտ լինելու եւ դրա հեքիաթային շունչը զգալու յուրօրինակ վայր է, որտեղ ամեն ինչ հայկականի ու հայկականության մասին է։